Yeah, Coco Jumbo, yeah. I summer, say you bar, make badu, make handava. Yaki, I shall not be to you, man. Come here, umi bar, for when you may andata. I bar, he mamen, barumen. The Arab, me are sick as his kitak. Better care, Arab, with me that. Teje, yak, you may him. Barum men, they can't you make him a more at the cocktail, upare casas, so we can dinner, we are casas. Men, they hear can be a yanko. Men, they bar, a racket of ice, some bar, tej bar, make barum and candava, yak me, I shall not be the jume. Come here, come in bar, for a jume and a tar, who I bar, him a men, barum. Kavakume mati, potume, uje, shashune, rimidi, paravarakume, mes, boloris, and kachume parenu. Amenkis, make ship to make a parum boloro. Yevo kevagum, I trim it off. Izmiatek, chume pari, izmiatek, inchelverna, samar, sejvar, make parum and kandava. Yeki, I shadunak, bish, the chume. Kami, help me par. Chume and that I far him a man for me. Ya, Coco Jumbo, Ya, Coco Jumbo, ya, I sambar, se bar, me encantaba. Yegi, I sharunak, mi, sin chume. Camiller, umi par, con el chume andatar. Upay par, himamen, parume. Ya, Coco Jumbo, Ուզում ես ասենք ժյուրի անդամներին։ Այո։ Իսկ ում ես ուզում լսել առաջինը, նինը։ Չգիտեմ։ Չգիտես։ Լավ։ Լիլիթ։ Ռազմիկ ջան, շատ շնորհակալ եմ, որ այս անգամ ոչ մի մեղեդի քեզնից չհորինեցիր, երգեցիր երգը։ Էնպես ինչ մեզ որ գրված էր։ Ջան, այո։ Այսինքն դու նույնիսկ երաժշտություն ես հորինում երգելու ընթացքում։ Չգիտեմ։ Ռազմիկ, ինչ գիտես, ինչից հարցնամ, ինչ հարցնում ես, ասում ես չգիտեմ։ Չգիտեմ։ Ինչ գիտես։ Ա, չգիտես ինչ գիտես։ Իսկ ես գիտեմ, ինչ գիտեմ։ Ես գիտեմ, որ ես ընդհանրապես ոչ մի բան չգիտեմ, որտեվ չիմանալու համար անպայման պետք է դիմել ժյուրի անդամներին։ Հասմիկ Կարապետյան։ Իմ կյանքը, Ռազմիկ ջան, 5 տարով երկարացրեց իր դու այս ելույթի ընթացքում, և չգիտեմ, դու որ այս տարիքում ես սենց, ասեմ ռուսերեն, գլասկի ստրոյշ, որ այս տարիքում ես սենց աչուկներ անում, բա մեղ չեն աղջիկները։ Մի՞նը պինչ ես արել, Ռազմիկ։
Ալմյատ այդ նույնն է ինձ զարարար։ Բայ դու չեք պատկերացնի նա երկելիս ինչ սիրուն, ինչ գեղեցիկ ժուրի անդամներիս կանանց։ Աչիկներ էր անում, աչիկյան է ազգանունը, ինչ-որ կապ կա էլի փաստորեն։ Այո, պատահական չի։ Այդ որտեղից ես սովորել, թե էլի չգիտես։ Բնատուր տաղանդա։ Բնատուր։ Լավ, շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, երկը շատ ճիշտ ընտրված էր, այդ ուրախ տրամադրությունը միանշանակ կարողացար մեզ փոխանցես, լավ հիթային երաժշտություն երգեր ընտրել, որովհետև ես ակամայիս գնացի դեպի իմ դպրոցական տարիներ, երբ որ մենք բոլորս բարում էինք այս երգի ներքո։ Այո, վեճերները։ Կարող եք, խնդրում եմ, ասեք, Ռազմիկը լավ երգ է։ Լավ երգ է։ Ես ասացի, Լևոն ջան, ուշադիր, եթե չէ։ Չէ, մի տեսակ աչուկներից սկսեցի, սկսեցի ներբայնանալ։ Լավ։ Աչուկներից թեթև անցում անենք։ Լեղավ, Ռազմիկ Կարապետյան, այս ծափերը քեզ, ձեզ, մի խոսք։ Ապրես, ապրես, շատ ապրես։ Լեյլա Սարիբեկյան։ Միաննշանակ Ռազմիկ Աչուկյանը բացվել է։ Ծածկվի չմրսեց բոլորը։ Այնքան կարևոր է, երբ որ այդ դինամիկան դու տեսնում ես Աստղիկի ընթացքում, դա նաև շնորհքն է մեր մասնագետների, որտեվ իսկապես սրտանց աշխատում են մասնակիցների հետ, և եթե լինում է այդ սիրո մթնոլորտը, պարզ է, որ երեխաներն էլ են իրենց կարողանում ճիշտ դրսևորել բեմի վրա, կարծում եմ, իսկ Ռազմիկի պոտենցիալը մենք գիտենք, դեր ինչեր է լինելու, մենք գիտենք, ու շատ լավա, որ այ երկրորդ մասնակիցն է, որի մեջ իսկապես այդ մանկությունը տեսնում եմ, ես անընդհատ շեշտում եմ այդ, որովհետև եթե մեծերը պիտի չկորցնեն մանկությունը, որպեսզի բեմում իրավունք ունենան երգել, և ընդհանրապես, ուրեմն փոքրիկների մեջ դա այնքան վառ արտահայտված պետք է լինի, որ մենք այստես… Իսկ աչքերի մասին ինչ կասեք։ Այ դե գերեց էլի, սենց բան կլինի։ Ես չխորանալու եմ։ Լեյլա Սարիբեկյան։ Պարոն Դուրյան, խնդրեմ։ Ազգանունը լավ էլ ընտրել է, Աչիկյան։ Գիտեք, ես բոլորը արդեն ասեցին երգի մասին, ես մի հատ պարզապես այսպես նայում էի, ասում ինչ լավ երեխաներ են մեծանում մեզ մոտ, իսկապես ընդհանուր մի քիչ դուրս բան ասեմ, և երևի մի հատ փորձեմ կոչ անեմ, պարզապես շատ պիտի ուզենայի, որ սփյուռքից էլ այսպես երեխաներ գային այստեղ այսպես երգին։ Պարոն Դուրյան, ես ձեզ համաձայն եմ կներեք, որ ընդհատում եմ, բայց ոնց երգեց Ռազմիկը, որը գալիս է շատ աղանդավոր է, ու ես կուզենամ առաջին հերթի մեզ դիմեմ, եկեք ես նոր սերունդի համար դաշտ պատրաստենք, որ կարողանամ իսկական մաքուր օդ շնչել։ Այո, շատ պիտի ուզենամ, որպեսզի սփյուռքից էլ լինեն, դե երգի մասին արդեն բոլորը ասեցիք, պարզապես դա այսպես ցանկություն էր, որ իրան նայելով ես ուզեցի, որ այն կողմի երեխաներն էլ էստեղ լինեն։ Շնորհակալություն, Ռազմիկ։ Շնորհակալություն, Ռազմիկ։ Ո՞նց ես նայում, որ սա այդպես խառնվել են իրար։ Ես բավականին մեծ տարիքով հասուն տղամարդ եմ, դեռ ոչ ոք ինչ չէր ասել, որ ես կարողանում եմ կնոջ այդքան ճիշտ նայել։ Լավ, եթե դու այս տարիքում կարողանում ես տեսնել գեղեցիկը, ես կարծում եմ տարիներ հետո գեղեցիկը կտեսնի քեզ։ Այդ իսկ պատճառով, եթե ուզում եք տեսնել գեղեցիկի նոր տեսնելու արջուկներ, ապա քվեարկեք Ռազմիկ Աչիկյանի օգտին, իսկ նրա հերթական համարն է 0 3 3 Ռազմիկ Աչիկյան։ Շնորհակալություն։